Քանի որ նոյեմբերի 9-ի համաձայնագրի մեջ գրված է, որ տեղափոխված անձինք փախստականները պետք է ստանան հնարավորություն վերադառնալ իրենց տները, ՄԱԿ-ի հանձնակատարի աշխատանքների ներքո, մենք դրա համար ՄԱԿ-ից ամսի 20-ին մեծություն կանում դիմանում այդ պահանջը դնենք, բայց որպես մենք ճիշտ ճշգրիտ պահանջը դնենք, ուզում ենք ձեզ հետ խոսեն, հասկանանք, դուք ոնց եք տեսնում այդ հարցը, մասնավորապես ասենք նախ ձեր վիճակը ոնց է ժողովրդի հիմա, որտեղ է, ինչպես են ապրում, ինչ են անում, սա մեր երկրորդ հարցը, բացի նրանից, որ հիմա ինչով կարելի է օգնել և ինչպես կարելի է օգնել, հետո ոնց ենք տեսնում, այսինքն մենք տեսնում ենք արդյոք, որ դուք կարող եք շուշեցիներդ վերադառնալ Շուշի օրինակի համար, այսպիսի հարց, եթե այնտեղ լինի ռուսական կոմենդանտ, ասենք, հա, և բայց այնտեղ նաև ինչ-որ ադրբեջանցիներ բնակելու բերել, որտեղ մենք հասկանում ենք կա իրականություն, հա, օրինակ այդ տարբերակը տեսնում եք, թե չէ, ոնց եք տեսնում ձեր կացարանների խնդիրը, ոնց լուծենք, մինչև դա այդպես էլ հեռու բան եմ ասում, այդ Շուշի վերադառնալը, հա, այդ երկրորդ, երրորդը, արդյոք ձեր հետ աշխատել են, ասենք, փաստաբաններ, որպեսզի ձեր իրավունքները, չէ, որ դուք կորցրել եք գույք, կորցրել եք սեփականություն բնակարանների տեսքով և այլ, արդյոք ձեզ հետ աշխատում են փաստաբաններ, որպեսզի այդ հարցերը ներկայացնեն, ասենք, միջազգային ասպարեզում և դիմենք միջազգային դատարաններ, և դուք որպես անձինք ձեր գույքի սեփականությունը անկախ նրանից այդ տվյալ դեպքում քաղաքը ցավոք սրտի մեր ենթակայության տակ չի, բայց գույքը ձեր սեփականությունն է և ոչ ոք իրավունք չունի ձեզանից այսպես խելելու, այլ մի բանով մենք տեսանք տներ ենք հանդում, հա, կարող է դա արդեն, չէ՞ որ դրանք սեփականաշնորհված են, ճիշտ եմ ասում, իհարկե, բոլորը, այսինքն ամեն մեկը սեփականության վկայականներ, մարդը այդտեղ բնակվում է, հենց որ չեն հասցրել 5-10% չափով, որ չեն հասցրել սեփականաշնորհը, իսկ այն, որ քանդում էին, դա սեփականաշնորհված է, սեփականաշնորհված բնակարաններ, իսկ գույքը մեջն էր մարդված, այն չի բոլորը, Շուշեցիները կարելի է ասել, որ ոչ մի բան չեն վերցրել իրենց հետ, որովհետև ոչ մեկը չէր սպասում, որ կարող ապատահի ինչ-որ հետ չգա, են տարհանման ժամանակ տարհանում կազմակերպում էինք, ուղղակի ապահովության համար որ հանել ենք քաղաքից, ասենք մի քանի օր էլի, մի քանի օր կգա, որովհետև պատկերացնում էինք ապրիլյան պատերազմը, պատկերացնում էինք ես իմ սենց, որ Շուշին ամենից ապահով տեղն է, բացի դա մարդիկ Ստեփանակերտից, Մարտակերտից գույք են բերել էլի Շուշիում, Թողել Շուշիում, ու տենց որ չենք սպասել ընդհանրապես, ոչ ու մեն հարցնես, հնարավոր չէ Շուշին հանձնել, հնարավոր չէ այդ անալիկ բերդը, որ խոնարվեր նրանց առաջ, բայց դե չգիտեմ, ինքան լավ է եղել սցենարը կազմակերպված, որ ոչ մեկը չեմ մտածել, չէր սպասում, որ կարող այսպես, մարդի բանից, ապաստարաններից են, լատիկներով դուրս եկել, այն որ ասում հակի շորել չէ, այդ վիճակը, դուրս են եկել, այն է վրած վերջին տարհանումը որ արել ենք, ուրեմն հոկտեմբերի 29-ին է եղել, որ պետական օր է, մինչև այդ օրինակ բաց, հոկտեմբերի 29-ին 12 ավտոբուս են ուղարկել, հետև այն խաղներ արդեն մնացած են դե, որ իրենց տղաները առաջնագծում էին, ինամուսիները առաջնագծում էին, չէին ուզում որ գնան, այդ կանայք էին, ու համարյաթա ձեր հասակում մարդ ժողովուրդ, որ չէին ուզում ընդհանրապես, ասում են լավ ամերնենք էստեղ կանտեկանանք, ասա չենք ուզում, չենք ուզում, լացելով զողով անելի, որ դուրս եկեք, քանի որ արդեն բանը մոտեցել էին մատուստերին, Շուշի ավետարան ու գյուղում էին, այդ օրը կազմակերպեցին, ու այդ օրն է, որ նախագահն արդեն հայտարարեց, որ 5 կիլոմետր մնացել, որ հասնեմ Շուշիին, հենց այդ օրն է եղել, ես 12 ավտոբուս տեղափոխել եմ բանը Գորիս, այնտեղ արդեն ինձ տեղավորել, ու դրանից հետո նորից տարբեր տեղեր եմ տարել, իհարկե խնդիրներից կարևորը դե որ այսպես Վանես այդինք էլ ասեմ, կացարանների հասնա այսօր, այսօր երևի 80%-ը մեր Շուշի բնակիչների հիմա գտնվում են Ստեփանակերտում, Արցախի տարբեր բնակավայրերում,
ինա մարտակետերում են, մարտուն երում են, ճատարելում են, հաշվառված են, հա, բոլորը հաշվառված են, քանի հոգի է հիմա։ Երեք դե ընդհանրապես 5205 բնակիչ, որ այդ 3000-ը շահառուների բանով մեթիվից ասում, բայց դե կան որ մի 808-ն էլ Ռուսաստան բան, սեփականություն ունեն Շուշիում, բայց Ռուսաստան են, Ռուսաստանի մեջ մտնում է եւ փաստացի բնակող առանց գրանցման։ Մարտի եկած օրինակ դա 5205-ի մեջ, հա, հա, որ մարտի գրանցվել են, բայց սեփականատեր չէ։ Իսկ այս մարդկանցից գրանցման բնակում էին Շուշիում։ Հա, իսկ քանի հոգի որ կացարան չունի, ուտեղ կարող եք ասենք համ Շուշիում է կացարաններ, համ ասենք չի Գորիսում։ Իսկ քանի հոգի որ մարդիկ հենց այս կաններ կացարան չունեն։ Հենց այս 5200 հոգի։ Հա, կացարան չունեն։ Այդ դրանց այն 800-ն է որ ասում են։ Այդ են խառնա որ կացարան ունեն սեփականությունն ու Շուշիում, բայց ինքը Ռուսաստանում է։ Այս թվի մեջ են։ Հա։ Այդտեղի մեջ չեմ այդ ուսուցարը, որ քանի տանիք ես հա? Մոտ 1700 տանիք։ Անտանիք, որ բանը։ Այսօր դե կացարանի հարցը կարևորներից կարևորն է։ Նախ մարդիկ ոչ բոլորն են ասում նորմալ պայմաններում։ Մարդիկ կան պարվալային բանը, հատենց այդ բանն են ապրում, խոնավությունը։ Այսին, 1000-ից մեկնավոր կարող պատահի նույնց նորմալ պայմաններում։ Բայց այս նորմալ պայմանները տալիս է իրին արդյունքով, որ գները, տանվարձի գները աստղաբաշխական թվերի վերածվել։ Օգնություն ստանում եք տանվարձի համար։ Տանվարձի համար պետությունը սիմվոլիկ գումարներ տալիս է, օրինակ մի սենյակի համար 40,000, երկու սենյակի համար 50,000, 80,000 չի տալ, բայց այս թվերն են 80-ից 80,000, հա, եթե 80,000 ուրեմն բնակարանը 152,000-ի չափի բաներ կան դեպի օկտոբերից էլի, որը կազմում է այսինքն երևի իրական գնի, հա, իրական վարձի կեսը, հա, դե քես բանը դավես է, չէ՞։ Եթե դե սնունդը տարբեր այդպես մա բարիարներ բերում են, բաժանում են, չնայած դա էլ չի։ Դեմ այդ հարցում է խնդիրները առաջանում, որովհետև դիտությունն այս պահին չի փոխհատուցում, լրիվության փոխհատուցելու միջև հունովարը, մարտի գումարը։ Ինչե՞։ Միջև հունովարը, հունովարն է տված, փետրվար, հա, փետրվար մարտը չի փոխհատուցվել, դեռ անգամ էս 50%։ Անգամ էս 50%-ը ու դա էլ խնդիրները առաջացնում, ասենք տոնվարձողը, տանտերը հիմնականում ուզում է գումարը։ Փետրվար մարտը չեք ստացել։ Հա, կանխի ուզում է ինքը այդ գումարը, պետությունը, ասենք որ չի փոխանցում, հանում է տնից։ Այդպես այդպես խնդիրները առաջանում, ու դրա համար շատ դժվարություններ աստիացում բնակչությանը տեղավորվելու հարցում։ Մի մասը Երևանից գալիս հետ են վերադառնում, որտեղ չեն ճարում, որտեղ չեն ճարում ապրելու։ Դառնում անենց, որ այդ մարդիկ ճանապարհին են գնում, գալիս են անընդհատ, դուն են ուզում ճարել, չեն կարողանում։ Հա, մշտական է հարցն, հա, որ դուն ու գալիս են բողոք, հա, որ ապահովել տնուրը, ոնի կացարանի կա դուն։ Ու մեր այդ բնակչության երևի հնարավոր է 5%-ը որ չցանկանա գա Արցախ, մնացածը ուզում են անպայման գան այստեղ, որտեղ մի տեղավորում են։ Դե նախագահի կողմից ենք նույն միանգամյա առաջ հանդիպում եղել, խոստացել է, որ շուշեցիներին Շուշի Ստեփանակերտ քաղաքում բնակարանով ապահովելու են, բայց ծրագիրը 2.5-3 տարի այսպես է գնում։ Դե առաջին հերթին ձողվածներ իրականավոր, բազմազավակներ վիրավորել այսպես, դե մնացած խաղը երբ կլինի, դա արդեն պաշ, որը որը դեղ էր։ Սննդի տեսակետից կարող ենք նշել, որ թեթևակի բավարարված են, տարբեր տեղերից բերում են, սնունդ են բերում, օգնություն են բերում, հետո կարմիր խաշն է շատ կազմակերպած ձեր ինքը ժողովրդին գրանցում են և SMS-ների միջոցով մարդիկ գնում ստանում են, դա ճիշտ է, նույն բան է նա, բայց բանը մարդկանց մոտ բան առաջանում, ասում է, ամեն այդ նույն բանը կուտակում արդեն։ Հիմա իրենք ոչ թե սննդի կարիք ունեն, այլ գումարի կարիք կա, որ այս գումարով գնան երեխան ֆրուկտ տա ուզում,
ֆրուկտ արնեն։ Սենց էլի, այն գումարը դե գրեշկա են տալիս, ոսպ են տալիս, բրինձ են տալիս, ձետ են տալիս, սա արդեն կարելի ասել, որ որոշների որ կուտակում են, բայց այդ գումարը չկա, որ մարդիկ գնան, ուրիշ մի բան արնեն, կարող միս են ուզում, կարող այս իմ, աշխատանք չունի։ Աշխատանքով չէ, այն որ ովքեր որ աշխատում էին պետական հիմնարկները, նրանց երևի 80%-ն չէ, մնացած այդքան կլինի։ 80%-ը չէ, այսինքն աշխատանքն հիմնականում աշխատում էր ուղղությամբ, մանկաբարտեզը դեր չի գործում, ոչ պատճառով։ Մանկաբարտեզը, այսինքն մանկաբարտեզը, պետական մանկաբարտեզը ուղղությամբ տեղափոխված է տեղա։ Այո։ Այդտեղ հատկացրել են, բայց գույքով դեռ չեն բան։ Շենքը կա, շենքը կա, ոքը չկա, որ աշխատանքները սկսի։ Դպրոցը երևի մի 80%-ով աշխատում է, Շուշիի քարինտակինը չի աշխատում։ Առանձին դպրոցը։ Երկրորդ դպրոցում կցվածամիտ դպրոցի երկրորդ հերթով աշխատում է, բայց ասենք եթե շենքային պայմանները նորմալ լինի, երևի դպրոցը ավելի մեծ ուժով կաշխատի, աշակերտները բոլորը կտեղափոխվեն այդ դպրոցը, որտեղ այդ կապվածությունը ուսուցիչ աշակերտ Շուշին պահում է երեխաներին, ծնողներին, ըստ պայտրությամբ այդ հնարավորությունը չկա, բայց աշխատում չի աշխատում քարինտակի դպրոցը, մանկապարտեզը դա չեն աշխատում, մշակութային շատ ոճախներ ծրված են, տարբեր տեղ է։ Չեն գնում դպրոց, չեն աշխատում։ Չէ, հաճախում են երեխաները, ուղղակի տարբեր դպրոցներ են հաճախում։ Իրանց դպրոցը որպես քարինտակի դպրոց, ասենք սեսպայդրությամբ չկա, բայց երեխաները հաճախում են, մասը Հայաստանում է, մասը Արցախում, շրջաններում կան, Ստեփանակերտում կան, նույնիսկ մեր Աբովյանի դպրոցը հաճախող երեխաներն են քարինտակից։ Այդ մշակութային ոճախները նույնպես համարյա չեն աշխատում, էլ ունի երկու հոգով, որտեղ էլի տեղ չունեն, բայց բոլորն են ցանկություն ունեն կցվելու, աշխատելու, սպորտը աշխատում է, մարզադպրոցը աշխատում է, էլի ոչ լրիվ ուժով, դեռ վերահարմարեցնում են բան, հա, աշխատում են, իրեն մի 80%-ով աշխատում են։ Ինչքան աշակերտ ունեք։ Այս պահի դրությամբ 250 աշակերտ Աբովյանում, բայց եղել է 630 աշակերտ մի դպրոցում և 200 աշակերտ մյուս դպրոցում, երաշտական դպրոցում Շուշին 2 դպրոց այլ ենք, պլուս քարինտակի դպրոցը 98 աշակերտը քարինտակում։ Մի հարց էլ է, ուղղակի որպես մի հարց կարողանանք ճիշտ բարձրացնել։ Այսօր Շուշիում ինչքան ժամանակ է բնակվում եք, որտեղից եք եկել Շուշի, թե հենց Շուշեցի պապականը, ո՞նց ասենք, ո՞նց է ստացվում այդ հարցը։ Կոնկրետ ես բոլորս տարբեր պատմություններով ենք հայտնվել Շուշիում, բայց կամ բնին Շուշեցի, ինչքան են բնին Շուշեցիները, որ ասենք Գիտեք, հարցը մի քիչ դժվար է ու շատ բան են բարձրացնում, ասում են Շուշին 90%-ը թուրք է եղել, բայց չեն ասում, որ 20 թվականին ինչպեսի ջարդ է եղել ու ինչպես է հայերը դուրս եկել Շուշից։ Դրա համար, ասենք հետո 88 թվական նույն ձևի տեղահանել են շուշեցիներով, շուշեցիներ ու շուշեցի չի մնացել, հայ չի եղել 88 թվականին, հայ չի մնացել Շուշիում, մոտ 2000 բնակը չէ հայկական։ Այդ եմ ուզում ասել, հիմա այդ 2000-ը վերադարձել էր, թե մի մասը ինչպես հայ, թե մի մասը երևի, մի մասը, որովհետև 88 թվական 2000-ը եղել, մոտ 2000-ը, այդպես են ասում, ընդհանրապես ասում են 10%, են ասում, բայց այդ մարդը դիրի աշխատում էին, բնակարներ ունեին, դեռ որ արդեն համալին են տեղից, մեծ համարսում վերադարձել, հետո այդ տեղ մարդակերտից, այն բան, Ադրբեջանի բան, Սումգայիթից, Բաքվից, այդ այդ տեղից, սա ասենց հավաքված։ Այսինքն հիմնականում։ Հիմնականում մարտակերտի փախստականներն են եղել, մարտակերտի 92-ը գրաված գյուղերի փախստականներն են եղել, Շահումյանցին եղել, Սումգայիթից, Բաքվից, ու մեծամասնությունը իրենք են եղել, հետո արդեն Արցախի տարբեր շրջաններից։ Բայց մեծամասնությունը փախստականներ են եղել։
Վերջի տարիներին արդեն Ստեփանակերտից էլ շատ տեղափոխվում են, որ բնակարանները մարջելի էր ձեռք էին բերում, կամ յուր ժամանակ օրինակ որ ասել են, եթե բնակարանները վերցրեք, ուղղակի բան արեք, որպեսզի ջուրը բան չսարվի, պատուհանները դրեք, ուտեք վերցրած արդեն նորովքն էին։ Ու մանը հանդես վերջի 4 տարվա մեջ պետությունները շինանյութ էր տալիս բաներանով, ու սենց շինհրապարակը էր վերացրել, արդեն զգացում էր շարժը, նորովքը, մատի ձգտում էին գարին, քանի որ դե համասարան կար գործող Եզնիկ Մոզյանները, հետո գունդ կար մետելիքով գունդ կար տեղ բանը, այդ դրանց էր ձգտում էր, որ մարդիկ գարին ու արդման մինայ շուշին, հետո դե ուրեմն ամառը շուշին լցված էր, իսկ ձմեռը մարդ չէի գտնում, որ վայտա, մե հայեր ընտը հիմնական բնակում, իսկ այդ ադրբեջանցները ամառը գալիս էին, ձմեռը գիրաբաց, դա չայատի բան էր, էլի դե շուշին։ Դե հա, ես հասկացած էի հարցը, այսինքն ինչ բնակչություն է հիմնականում շուշիում, ես էլ կարելի հասկանալ, որ երկու ջարդ ապրած բնակչությունը չէ կա, վստահությունը մի քիչ կորցնում է էլի տեղանքի հանդեպ, դրա համար հայերը, շուշի բնիկ հայերը 88 թվականից հետո, ազատագրումից հետո մի քիչ դժվարությամբ է վերադարձել, որ իրենց առաջ եղել է աչքերի առաջ եղել 20 թվականը, 88 թվականը, բայց մեծամասնությունը շուշի այդ տարիներ տեղահանված փախստական հայերն էին։ Ասում եմ մարդիկ երկրորդ անգամ։ Երկրորդ անգամ։ Մարդկան երրորդ անգամ նույնիսկ։ Նույնիսկ երկրորդ անգամ։ Այո, ադրբեջանից եկել են մարտակերտ, օրինակ ծանոթներ ունենք, որ եկել են այն բան ուտլու, հայերեն անունը չեմ հիշում։ Հետո այնտեղից եկել են Շուշի, ու Շուշիից նորից դուրս են եկել։ Երրորդ անգամ։ Մեր ընտանիքի պատմությունը մենք Հադրութից ենք, օղակ բանի գործողության արդյունքում հայաթափվել են գյուղերը, Հադրութի հարավային թևը, Վանաձորի ենթաշրջանը, Շահումյանի հետ միասին։ Նաև Մարտակերտի հետ Լենինավան մարաղաբան այդ բաները, որ հայաթափվել են այդ ժամանակ։ Հիմա ինչքան մտածում, ես չեմ հասկանում, ինչն է եղել պատճառը, ինչի ենք մենք թողել մեր դնել և դուրս եկել։ Նույնը այս անգամ, որ ասում ենք տարահանվել, այդ տարահանվել բառը մի տեսակ հույս առաջացնում էր մոտ, որովհետև բոլորս գիտակցում ենք, որ տարահանված բնակչությունը, եթե վտանգացնում է, նորից հետ վերադառնում է բնակավայր։ Բայց փաստորեն մենք տարահանված չենք, մենք տեղահանված ենք։ Նո թե բռնի, թե կամքով, համենայն դեպս նու բռնի։ Ամեն դեպքում, եթե արկը պայթում է գլխավերևդ և երեխակա տոնովացող կամ տարիքով ծնողներ ունես, ստիպված ես դուրս գալու ապահովությունը ապահովելու համար։ Մեր դուրս գալու պատճառը դա է եղել։ Մյուս տեսակետից ես ինքս որպես մարդ գիտակցում եմ, որ միգուցե եթե դուրս չգայինք, չհանձնվեր Շուշին, կամ եթե Հադրութը դուրս չգա խաղաղ բնակիչների նկատի ունեմ, կին երեխաներ, միգուցե պահեին տղամարդիկ, չգիտեմ։ Համենայն դեպս այդ սցենարը, որ ասեց պարոն Սարգսյանը, համամիտ եմ դրա հետ, այո, սցենար է եղել, լավ մշակված սցենար, և բնակչության մեջ բան է ընկել, խուճապ, այո, խուճապ էին մատնել ամենատարբեր ձևերով, մարդիկ ստիպած թողել դուրս են եկել, որը լաթով, որը մեքենայի խցիկում, որը իր մեքենայի, որը պատահական, որը շատ տարբեր ձևով, և ինչն է եղել ցավալի, որ բոլորը սլացելով են գնացել, մենք այդ ճանապարհը թեկուզ, մենք մեր մեքենաներով, 21-րդ դարում նույն գաղտներ պարզապես մեքենաներով, բոլորը սլացելով գնացել ենք։ Դե հույս ունեինք այն ժամանակ, որ հետ պետի գանք, ցավոք սրտի երողությունները այլ կերպ դասավորվեցին։ Հիմա ինչն է խնդիրը, որ խորհրդավոր մի տեսակ լռության մեջ ենք, ժողովուրդը զբաղված է, ինչով, հումանիտար օգնություններ ստանալով, զբաղված է դրանով, իսկ դուք ձեր խոսքի մեջ որ նշեցիք, փաստաբաններ աշխատում են, թե ոչ, ոչ, ոչ մի փաստաբան, ոչ մի բնակչի հետ չի աշխատել, չեն աշխատել, ասել բնակչության, ես ինքս ասենք մանկավարժ եմ, բայց ես օրենսդրություն չգիտեմ, օրենսգիրք ես չգիտեմ, չի եղել մեկը, որ իր կամքով գա, հավաքի բնակչության, տեղեկացնի, որ այմարդ այս է քո իրավունքը, պետք է պաշտպանես քո իրավունքը, մենք չունենք այդքանը։ Հոգեբաններ եկել են մի քանի անգամ այստեղ այնտեղ, սոցարցումի եկել են, բայց այդ սոցարցման հարցերն էլ չգիտես ինչ հարցեր էին, պարզապես գիտեք ինչ վիճակ է, մեր հոգեվիճակը, մեր թողածը, ես, որ երկրորդ անգամ 30 տարվա մեջ
առաջին անգամ ոնց է եղել, խոսքը սկիզբ մնաց։ Այդ ապուշ այլանդակ ազերիները իրենց մեքենաները բերել են կանգնեցրել այդ կայցոյի շրջանակներում։ Բեռնատար մեքենաները բերել են կանգնեցրել։ Հասել են միջև գյուղի ստորին հատվածը, գյուղապետը կան արև շաքիմ, Ադրուտի շրջան դոլանվար այդ ժամանակ։ Ուրեմն բերել են կանգնեցրել են եւ բնակիչներին դիմումով ասել են, ով ինչքան բեռնատար ուզում է, ինչ կարողանեք տնից հանեք։ Եվ բնակիչների մեծ մասը, ну իմ ընտանիքը չէ, հայրս հայրենասեր է եղել եւ դուրս չի եկել, ասել ես Թուրքիա չեմ նստի գնա։ Տարել են միջև Խնձորեսկի տակը, որին ծեծել են, որին մի քիչ թալաններ են, համենայնդեպս ապահով 90%-ով հասցրել են դեռ։ Ինչն է եղել պատճառը, մենք մեր տները թողել ենք, խի ենք թողել։ Մեր անգրագիտության պատճառով չենք ասել, չենք կաղնել ասել, ես ինչ բանի եք, ես խի պտի իմ հայրենիքս թողնեմ գնա։ Շահումյանից հետո հասել են միացած որդու կազմակերպել։ Ռուսների հետ բանի կոմենդանտսկի ռեժիմի էր, բանի պասպորտի ռեժիմի տակ, որ մտնում ենք իբր թե ստուգեք պասպորտները, այդ պատրվակով սա բնակիչներին հանել են անհասկանալի մի պայմաններում։ Դե հիմա ասում ենք Ռուսաստանը մեզ ապավենա, դե այն ժամանակ էլ ԽՍՀՄ էինք։ Բա ուր էին այդ պետության ղեկավարները, ինչի՞ մեզ էսպես արեցին։ Ուրեմն արդեն քայքայվել էր։ Ну, էլ բան էր, համենայնդեպս։ Ադրբեջանի բանակցություն։ Գնացինք, հայտնվեցինք Հայաստանում տարբեր տեղեր։ Մի մասը, մեծ մասը դուրս են եկել Ռուսաստան, ինչպես Մարտակերտը, որ հիմա Մարտակերտցիների մեծ մասը Ռուսաստանում է, նույնը մեր ենթաշրջանը։ Նրանք, ովքեր հայրենասեր էին կամ ովքեր տեղ չունեին գնալու, ովքեր դժվարանում էին այդտեղ ապրելու, հետ վերադարձել ենք գյուղ։ Ну, այդ ընթացքում Շուշին ազատագրված է, մենք որոշել ենք, որ պետք է Շուշիում ապրենք։ Մեր գյուղը դեռ ազատագրված չէ։ Եկանք Շուշի, բնակարան վերցրեցինք եւ այլն, սկսեցինք ապրել մեր սովորական կյանքով։ Շատ դժվար տարիներ էին, ահա որ դժվար, մութ, սով, ցուրտ, շատ դժվար։ Շուշիում դեռ բնակչություն չկար, որ մի քիչ մտնում էր ապամազերլինու, վախենում էին տնից դուրս գալ, հատուկ այդ մարդիկ էին բնակվում։ Հիմա գյուղ ազատագրեցին, գնացինք նորից գյուղ։ Հետո առողջական խնդիրների պատճառով կենտրոնացանք Շուշիում, մտածելով հանդերձ, ինչու ենք եկել Շուշի, անառիկ է Շուշի։ Թուրքը, եթե նույնիսկ Ստեփանակերտը վերցնի, Շուշին չի կարող վերցնել, բոլորս այդպես ենք մտածել։ Դրա համար բոլորս ապրել ենք այնտեղ, դրա համար ոչ մեկը տնից դուրս գալուց, որ փակել են բանալիներով դուրս են եկել, հաստատքներ անգամ չենք վերցրել։ Մասունքներ, որոնք թանկ էին մեր համար այդ տներում, չենք վերցրել, որտեղ չենք մտածել, որ կարող է հետ չգանք։ Հիմա հայտնվել ենք այսպեսի մի իրավիճակում։ Հիմա մեր կարգավիճակը, ասենք, երկրորդ անգամ տեղահանված, բայց ոչ մի ստատուս, ոչ մի բան, փախստական են ասում, դե փախստական, մի քիչ վիրավորական էլ է, քո հայրենիքում դու փախստական ես։ Ինչ որ մի ձևով, թե միջազգայինորեն, թե իրավաբանորեն, չգիտեմ, այս հարցը պետք է կարգավորվի։ Եվ կարծում եմ, չկա այսքանից մեջ համենայնդեպս շատ քիչ մարդիկ կան, որ առաջին անգամ են տեղահանված։ Երկրորդ անգամ նույնչակատագրին են ենթարկվում։ Ու հիմա փոխանակ այդ հարցերը կարգավորվի, այդ հարցերը լուծեն, ասենք մասշտաբային հարցեր, ազգային հարցեր, այն որ մենք արժանապատվություն, ինքնասիրություն, հպարտություն, մենք բնակիչներս ինչ որտեղ խաթարված է, ընկած հումանիտար օգնություններ ենք կորզում այստեղից այնտեղից, թե ինչի համար չենք էլ հասկանում, ոչ տուն ունենք, ոչ մի բան չունենք, բայց գրեչկա բրինձ ենք մտակում, ինչ իմաստունի դա, այդ ցավալին է դա։ Են արժեքները, են արժանիքները, որ մենք ունենք որպես անհատ, որպես մարդ, որպես քաղաքացի, որպես արցախցի, մենք շատ անկոտրում էինք, ամենայնդեպս այդպես ապրել ենք երկար տարիներ, հիմա ինչ է ստացվում, ոչ ստրուկ ենք, ոչ չգիտեմ ինչ ենք, չենք հասկանում ինչ ենք, ձերքի խաղալիք ենք, ոչ մեկ որպես մարդ հաշվի չի նստում մեր հետ։ Հա նախագահը խոստանում է 2.5 տարվա մեջ բնակարան, բա այն մարանի ու շերբը, բա այդ ոնց պետի հատուցվի, բա այն զգացողությունները, որ մենք թողել ենք այնտեղ, այն չարչարանքները, որ մենք թողել ենք այնտեղ, այդքան տարիների կյանքը, որ դա մենակ նյութ չի, դա մենակ բնակարան չի, դա նաև հարևանություն ա, դա նաև ընկերություն ա, չգիտեմ, ամեն ինչ, այ այս հարցերն ա, որ մեզ շատ տանջում ա, հա ասենք ապահովված ենք, ապրում ենք Փառք Աստծուն, ոչ սոված ենք, ոչ մերկ ենք, այն սկիզբն էր, որ դժվար էր, հիմա բարի մարդկանց շնորհիվ են էլ ունենք եւ այլն, ինչ որ տեղ էլի, բայց ինքնաբավարարվածություն, որպես մարդ զգացողություն, որ մենք ապրում ենք հայրենիքում, ապահով ենք,
Եվ մենք արժանի ենք այս հողին։ Միգուցե այս հողն է արժանի մեզ, չեմ էլ հասկանում, որն է ավելի ճիշտ։ Այ այս բալանսն է, որ չկա։ Այս է, որ մեզ խանգարում է։ Այ մնացած այդ նյութական հարցերը հեշտ, դրանք հեշտ լուծվող են Փառք Աստծո։ Անորոշ։ Այ այս հարցերն, անորոշ վիճակ, անորոշ մեր կարգավիճակ։ Չգիտեմ, վաղ ինչ ալիներ։ Երեք գնացել եք շորժ գյուղ, այս այլ էս տեղա։ Ուրեմն շորժ գյուղ անցնելու համար ադրբեջանցիների պոստերի տակով եք անցնում։ Իրենք լեռնաշտա, իրենք վերև, միացած ոտով կետրակի կարելու։ Այ, միատ քար գլորեն հերիքա, որ մեքենա վնասում։ Ինչո՞ւ է կարելի շուկայից 100 երեք օր բանով նայել են, ասում են 100 ավտոկապան մնաց, որ պիտի շարժվեն բան դեպի Շուշի դնա։ Այս ավտոները, որ գալիս են երկու երջան ճանապարհը փակում են։ Ու նմանապես էստեղից Հայաստան գնալու համար։ Երեկույն ադրբեջանցիներն էլ մեջ են գնում։ Կոնկրետ Շուշի քարիտակ հետ խաշմերուկում, էտապուշները կանած ասֆալտի վերևը։ Ձգտում են միշտ կռիվ, որ այդտեղ պոստ կարը, բանը կային են, որտեղ որ ստուգ են, մարդը շնարտայ ոնց որ ձևականություն է, ինչը բացվում զենք ունես, հետա։ Բայց վերաբերմունքը լավ արուսներին։ Հա, թուրքերը դեղեց արդեն հայհորին, կռիվ ադարում, դեպքերը էլ որ միջև են ասվալտը, մեր ճանապարը, արդեն ձեղիքի կռիվ է եղել, հաշել են, որ ես մարդուն տանել, վերը, դե որ տարա վերև Շուշի հետ ասվալտը, արդեն վերջ կնաց, ռուսները խառնել են ու մնացել են, այդպես մշտական այդ բաների մեջ են։ Հա, հա, պրովոկացիաներ են անում մշտական, դե վաղը մյուս օրը ինչ, կարող է պատահել մեկը իշնի, այն օր օրինակ Սարուշենի ճանապարհին տրակտորի վրա խփում։ Սարուշենի ճանապարհին օրինակ Կալոնան գալիս էր իրենց բան են անում։ Այն իրենց են նկարացում են, ասում են տես տես հայի մեքենան, չգիտեմ մեջ ասում ճոզմուն։ Կարող խփել են մեքենան ճարթը։ Ես տղան դուրս է եկել ադեմները կտրել, ասա ինչ է կանում։ Դրամա ճիշտ է, խառնում են սա, ռուսը խառնում է իրենք ներողությունը խնում, բայց ներողությունը կարող վաղնել մարդու կյանք խլել։ Հետ է բանը։ Երեկ օրինակ ասում է բան գնում են մարդ հապատում, ասում գնում էին քարին տակում ուժեղ ծուխը հետում։ Եվ տուն են վառել արդեն, տուն են վառում, ու տենց գալուց է եվ նույն տեղի ծուխը գնում է։ Ինչո կաղա մեր տունը վառացա, արդեն են հելա մխմ է, էլի, ու տենց բան են անում է, քարին տակից ամեն ռոպե է, իրենք կարող են դուրս կար ճանապարհը, ենտեղ օգուսները չեն դիտարկում, չեն այն, ու ամեն ինչ անում, գողանա, մար գողանա, են ձորով, ինձ վերցնեն տանը։ Անապահով, ահու դողի մեջ ենք, մեր սեփական երկրում։ Ու հանդուրժում եք դրանց ամեն մի քայլը, ինչ չեք հասկանում։ Ու եկեք, սպասեք, սպասեք, հլա տեսեք ինչ չեր անելու։ Այն ճանապարհ, այ որ եկել է, դա ճանապարհ է, ոչ ինչքան էլ ասեն անվտանգ է, դա բան չկա։ Որովհետև քանի դեռ ասում ես մասը ինչ որ հանել է, բայց քանի դակի ձորով է նաձրած յուղը։ Ամեն մոմենտ դեռ կարող են բարձրանալ բանը, որտեղ այն ժամանակները 90-ական թվականները մենք բարձրանում ենք այդտեղ ճանապարհը փակում ենք, այն էլեկտրակայացուներն ենք պայթացնում, ջուրը ենք պայթացնում, որ տենց էլի օրինակությունը պայթացրել են, որ լույսը էստեղից գա Ստեփանակեր լույսունենա զինք արտադրում։ Հիմա իրենք այդ նյութերը կարող են գալ, հետո դրանց վստահելի չեն, թանկապես այդ են ազգնա, որ հնարավոր չի ինչ-որ ձեր վստահել, բայց դե սենց է բարձրողի վիճակ, այն օրը ճիշտ է նախագահի այդ հանդիպան ժամանակ այդ հարցները բարձրացրել, որ քարին տակ այդ խաչմերուկում գոնե մարդկանց չկանացնեն, մեր մեքենաները չկանացնեն, կանում են մեր ապուշները, մետև կանաց հայհորին որ բան դե ով է, ինգնասիությանը կրվում է մեր ոպետ նույնն է պատասխանը կրիվ արդեն, պրովակացիա է դարում։ Ուսենց է, լսին, դե ենա որ շատ է իրի կողակը սեղվել, շատ է էրա սեղված, որ բարձուկները իրենց մոտ է, սա այսպես շարունակը ուղարկի անհնար է, անհնար են ասենց մարդիկ միջև երբ են, որ ասմա պիտի դողը, դողը, խմում են, հարկում են, ես այս Արմինավայից էր եղա, սկսում են կրակել, իրեն բարձուկից կրակում, ամեն մոմենտ ստայտել է, կարող է շատ են դեղեց, հաղարկի վրա։ Իսկ ինչ-որ ֆոնդ, այսպեսի որ ձեզ բնակարանները ստեղծեն, ֆոնդ կա ինչ-որ, թե ուղղակի ֆոնդ ինչ-որ կարող անում օգնում այդպես, թե ինչ-որ մի հատ ֆոնդ է ստեղծվել, որ ասենք ձեր ներկայացուցիչը լինի այդ հոգաբարձուների մեջ, բան դες բան կա։ Չէ, չկա այդպես, դե այ հիմա ուրեմն 300,000 դրամական նպաստներ պետությունը որոշել տվել, Հայաստան Հանրապետությունն է տվել, ովքեր որ փաստացի բնակվում են Շուշիում կամ դրանցված, ասենք չնայած այդ բանը կաթի մեջ
վրազությունից է, թե ինչ շփոթություն կա, անհասկանալի բան է դա, որը որ ահագին բան է առաջացրել։ Միջանական գործառույթի հանդեպ, որ 7 հոգի շահել են, այն ինտերնետի ընդդեմ է, բանով, դա հետո կասեմ, հա, բայց դե հիմա էլ արդեն սկսել են գրանցել բնակարանները, մարդիկ ովքեր որ ապրել են դային գրանցում, ցուցակագրում ենք ասենք, ցուցակագրում ենք որտեղ է, սա հերթական արդեն շարժական գույքն է, մարդիկ էլ շարժական գույքն է, գրանցում են բաները, հետ երևի հաջորդ փուլը կգա այն անշարժ գույքը, արդեն գույք որպես ոչ բնակարանների, բայց դե առայժմ անում ենք այդ գործը, ուղղակի հանձնարարում են, անում ենք, էլի դենք վերջում ինչ արդյունք կունենան, թե ոնց կլինի, ինչ կլինի, դա արդեն պարզ չի։ Բայց նախագահի խոսքով, ասում եմ, գումարը կա, գումարը հատկացրած է, ուղղակի ժամանակն է այստեղ, որ պիտի շենքը, որ սկսում են 5-ից 2 տարու պես է քաշում, որ պիտի բանը, բայց դե մենք ոչ մեկս էլ նոր շենքի 5 չենք տեսնում, որ նոր շենքեր են սկսում, այն ինչ որ կա, այդ են նորոգում, այդ են բանավոր հազմը։ Իսկ դուք ցանկանում եք երևի կոմպակտ նորից ապրել Շուշիցիներով, թե դրանց նախատիպ չունեք։ Ճշնացած մեր ցանկությունը ներդրումները վերադառնալը։ Ինձ համար որ ուզենք վերադառնալ մեր տները, առաջին մեր ցանկությունը Շուշի նախին քաղաքապետ ցավալի է ես ընդունում, լավ կլինի, որ միասին լինենք այս թաղամասը, թե ինչա, բայց դե գուցե այսօր, որ հիմա բան չի անցել, մի քանի ամիս անցել, մենք ինքներս բան ենք անում, նախկին ենք ասում, ես միշտ քննադատում եմ ասել, նախկին չի, Ադրբեջանը 30 տարի ընդդեմ Շուշի չի ունեցել, Արգամ չի ունեցել, ինձ քաղաքապետ ունեցել, ինձ ղեկավար ունեցել, հիմա մենք ինչ որ մի բանով արդեն սկսել ենք հրաժարվել, արդեն նախկին հրաժարվում ենք, որը որ ցավալի է դա, օգեդ ենք ով ցավալի անդրում, եկ վաղը մյուս օրն է, արդեն կարող պատա ասել, ես Շուշիի բանը վերացնում ենք, բնակեր աճել եք ինձ, որ սա մի թաղամաս լինի, ես մարդիկ իրա ճանաչում են, իմ այն օրը մի հատ առաջարկություն կա, ասում եմ պարոն Սարգսյան, կարող հնարավորություն ունի շենք-շենք, օրինակ ենթադրենք, ես Պրոշյան մեկում եմ շենք ենք ապրել, Պրոշյան մեկի համար սենց հատկացնել, մեկի համար դա, դե դա հնարավոր չի լինելու, որովհետև կատեգորիաներ ա գալիս, դիգոտներ ա գալիս, օրինակ զոհվածների, այն զոհվածի ծնողը մեկը մյուս թաղամասները մեկից մեկ, սա արդեն այսպես արդելու, բան բազմազավակները, դա հնարավոր չէ, կարա։ Սենց մի հաշտան, որ ասենք վերադառնալը, եթե մինչև ազատագրելը, ազատագրելուց հետո պարզ է, մինչև ազատագրելը, վերադառնալը, դուք որ պայմանում, ասենք, կհամաձայնվեք, որ պայմանում չեք համաձայնվի, եթե ասենք ընդդեմ, ու օրինակի համար եմ ասում, ռուսները ունենան կոմենդանտ, հա, բայց պարզ է, եթե քանի չենք ազատագրել, իրանք փորձեն բնակեցնել իրանց թուրքերով, այսինքն այդ համատեղապրելը իր անհնար չէ, այս ճանապարհ անցնելն անհնար, այսինքն մենակ ազատագրելու պայմաններում, որ կարելի է լրիվությամբ ազատագրելու պայմաններ, ինչպես հնարավոր չի, եթե պատկերացրեք հիմա այն ռուսականնած ռուսի 10 մետրեսյան հայն ու թուրքը կռվում են իրար ճանապարհին, ինչ պիտի անեն, այդ էլ նույնն է, հետո գիտեք, ասում ենք օրինակ բնակեցնում, եթե ես օրինակ իմ բնակարանում լինեի, թուրքին այն ժամանակ Շուշին հազ մարդ չէր, ասեն ադրբեջանցին գալիս է բնակի, բնականաբար ինչ չի ասել, դուրս է արի, ես ինձ տունս ապրել, ես ինձ տանը ապրելու է, թող էլ ինչ ուզում էին սարքերին իրենց բնակեցնել, բայց որը որ չէ լինում, հիմա մենք հակառակն է, ընդհանրին ես գնացի տենային տունս, այն է թուրքը բնակով, ինքը դուրս է գալու, ես մնամ այնտեղ, բայց բնակեցնում են։ Դե կան, այն արդեն հա, բանավոր կա, նոր մի հատ կադրի նայում, մի հատ տղայ է խոսում, ասում է եկել իմ պապական օջախս։ Գալիս են, նայում են, նկարում են, գնում են, տուրիստիկարքավիճակով, բայց բնակվում են, կարծում եմ չկա։ Արդեն բանում Ալիև են ենք ուտում, որ բոլոր այդ ազատագրած տարածները իրենք պիտի գան բնակվել, եթե չեն գալիս, արդեն Ադրբեջանում այն այդ լիգոտները ձգում են, որ հերթագրված են բնակարաններ ստանալու չեն տալիս, այդպես տիպովական բերելը, հետո այն է տեսնում ենք, էլ ինչ բանը շարժ կա, այս կալոնաների որ գալիս է, Շուշին ուրիշ ձև լինի ծարկելու ու ստիպված գալու է, բանի Ադրբեջանից չի կա, Սիրիայից են բերելու, Թուրքիայից են բերելու, մեր Շուշի անունը մի քիչ ուրիշ ձև, այլ է ծնվում, ասում է օրինակ բանում Հադրութում կան, խաղ բնակիչներից, արդեն կան, որտեղ սահմանից Մոտիկ այն ապահով է, էլի ապահով է զգում, բերում են, գալիս են, ունկեր Շուշին հելա վախում են, հարին տակ են սխնահ բան վախում են, էլի որ մենք շարվում ենք բան, դրա համար չեն գալիս,
բայց ընդհանուր գալ։ Բայց որ զինքը զինամթերք բերում են, դա ինչի ասում։ Խաղը բնակից չի բերում, բայց զինում է։ Ամբողջ ճանապարհը զենք զինամթերքում լցնում է։ Մենք դրադեմ որևէ թուրքը։ Հա։ Մենք դրադեմ որևէ բան անում ենք։ Կամ հակառակ։ Մենք իրանք չունենք ոչ մի բան անելու։ Հակառակ իրավազուրկ է պատրաստվել։ Այ հիմա հենց այս պահին, եթե ռուսը իհարկե ինչպես է մտածում, եթե ռուսը դաբրո տասած է սկսել, մի 500 լավ կրող տղայով կարելի է այդ ձորակը քշել, տանել ու հասցնել բանը։ Հադրութեն ազատել։ Եթե Թուրքիան չմասնակցի։ Եթե Թուրքիան չմասնակցի, կողքը դա պատերազմ տեսել է սան օրը։ Քիչ պիտի մասնակցի։ Թուրքիան աերը Սիրիան։ Դե մենքին էլ կողքշաբացի կարող ենք մասնակցել։ Հետո օթը, մեր օթը կապ չի եղել։ Օտայիններ են ծածկում պիտի դրա համար մտածեին օթը փակել։ Իրը կորը օթը փակել առաջխաղացում կա։ Հետո նույնիսկ չէ, օրինակ տեսեք բանը Ասկերյանի կողմով, Թուրքը չի կարողացել շարժվել։ Մատակերտի կողմով չի կարողացել շարժվել։ Որտե մեզ այնտեղ ունեցել են, լավ պաշտպանություն են ունեցել։ Այս վերջերը, որ արդեն այնպես ասում խաղը ձեզի հազդել են, իրենք էլ են զարմացել, ասում որ մենք ընդհանրապես միակ գեներալը փոխում։ Հիմա մենք ընդհանրապես չենք կարող ասում բան անենք, այստեղով առաջ գայինք, որտե շատ ուժեղ է։ Դե շատ էլ բանի կա, մարդկանց մեջ, փախեր, փողերը ծախված են, նահանջեք, նահանջ, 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 անորոշ վիճակ է ստեղծվել մարդկանց մոտ, որ ասում եմ, մարդիկ, որ դուրս են եկել, ասում եմ, քանի օր եմ, ասում եմ, երեք օրով, մի երեք օրից հետո հետ եք գալու։ Դրանց են պատկերացնում, որ այն են մերում, հետո ինֆորմացիաները շատ բան, հա, բան է իմանում, որ այսա մերում առաջ են անցնում, հա, հաղթելու են, ասելով, եկրենք նահանջել դուրս եկել բանը։ Ես միշտ էլ ասում, ասեմ, Շուշիի հանձնման հիմքը դրվել է Հադրութից։ Եթե Հադրութում դեմոկրատներ էին, Շուշին չէր հասնել։ Բայց դե բաց են թողել 90 կիլոմետր ճանապարհ քայլելով եկել։ Իրենց քայլելով եկել։ Խայտը պատմություն է, բայց դե հուսանք, որ եթե կարողանանք այնպես անել, որ Շուշիները չծրվեն, ապահովեն, հետո մի օր կգա, որ կազատագրվի, դե դա էլ է մի քիչ դժվար հարց, ուղղակի պիտի ինչ-որ կարգավիճակ լինի Արցախի, ինչ-որ կարգավիճակ լինի, որ այս պահին չի երևում։ Հա, Արցախի ընդհանուր կարգավիճակ։ Իհարկե, իհարկե, ընդհանուր կարգավիճակ։ Ու ոչ մի ձև դա չի երևում։ Եթե երեկալի եվ հայտարարում է, որ Արցախի հայերը ադրբեջանցիներ են, իմ բնակիչներն են, արդեն սպասելիքները մի քիչ դժվար է։ Սևանն ու Երևանն էլ ունեն։ Նույնիսկ Աբազան եւ Շուշի եւ Արցախը հանդեպադարձին անտեսանելի դառնում։ Դե մենք դրա համար մենք տեսնում ենք մոտակա մեր զարգացումները Ռուսաստանի հետ միութենական պետություն ձևավորել է։ Դրա փորձ մենք ունենք, ապրելու փորձ ունենք, այդտեղ ենք տեսնում, քանի գոնե այս մոտակա ժամանակներում խնդրի լուծումը։ Հետագան ցույց կտա, ինչքանով ենք ուժեղանանք, ինչքանով ենք հզորանանք։ Մեր Հայաստանի կառավարությունը դրա համաձայնում է։ Մեր կառավարությունը ունի ընդհանուր Հայաստանում։ Մենք ժողովրդին առաջարկելու ենք այդպիսի ուրեմն լուծում, եթե ժողովուրդը ուզենա, կարող է կընտրի այնպիսի կառավարություն, որը կտանի ճանապարհը։